Le présent de l'indicatif։ Օգտագործվում է հիմա կատարվող գործողություն, սովորություն, ճշմարտություն։ Օրինակ. Je parle français, ես խոսում եմ ֆրանսերեն։ Je mange tous les jours à 8 heures, ես ամեն օր ուտում եմ ժամը 8-ին։ Présent-ը ֆրանսերենում շատ նման է հայերեն ներկա ժամանակին։ Ամենակարևոր անցյալ ժամանակն է։ Avoir կամ être plus participe passé։ Օրինակ. J'ai mangé։ Ես կերել եմ։ Je suis allé au travail։ Ես գնացել եմ աշխատանքի։ Օգտագործվում է ցույց տալու համար ավարտված գործողություն կամ կոնկրետ պահի կատարված բան։ L'imparfait։ Օգտագործվում է նկարագրության համար։ Կրկնվող գործողություն։ Երկար ընթացող գործողություն անցյալում նկարագրելու համար։ Օրինակ. Quand j'étais petite, je jouais au foot։ Երբ փոքր էի, ֆուտբոլ էի խաղում։ Համեմատություն։ Passé composé, ինչ եղավ։ Imparfait։ Ինչպիսին էր իրավիճակը։ Plus que parfait։ Օգտագործվում է անցյալից էլ ավելի անցյալ գործողության համար։ Օրինակ. J'avais déjà mangé quand il est arrivé։ Ես արդեն կերել էի, երբ նա եկավ։ Սխեմա։ Imparfait plus participe passé։ 1. Futur proche։ Կառուցվածք։ Aller plus infinitif։ Օրինակ. Je vais étudier ce soir։ Այսօր երեկոյան պատրաստվում եմ սովորել։ Շատ է օգտագործվում խոսակցականում։ Օգտագործվում է ապագա գործողությունների համար։ Պլանների, խոստումների համար։ Օրինակ. Je travaillerai demain, ես վաղը կաշխատեմ։ Օգտագործվում է քաղաքավարի խոսք, ենթադրություն, ցանկություն արտահայտելու համար, օրինակ. Je voudrais un café, ես կուզենայի սուրճ։